Բարևներ ձեզ, ժողովուրդ ջան, ձեզ կրկին ես եմ դավ լայվը։ Այսօր շարունակում ենք մեր Minecraft-ի սերաները։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես վիդեոն չէի միացրել ու սարքել եմ, ալմաս էի գտել գյուղացիների տան մեջից։ Սարքել եմ ինձ կիրկա եւ 3 ալմազ էլ մնացել է։ 3 ալմազ մնացել էր, սարքել էի թուր։ Մի ալմազ էլ պահել եմ։ Երկրորդ հարկ եմ ես այսպես կառուցել սարքել։ Ու իմ կենդանիներին, ժողովուրդ ջան, բերել եմ այստեղ։ Իսկ ինչը վերաբերվում է բանին, էմ մի ֆերմային, ես դա ուրիշ բանի համար օգտագործել չեմ կարող ասեմ, իսկի ես էլ չգիտեմ ինչ եմ անել, բայց կօգտագործեմ։ Ես գնացել եմ գյուղացիների տուն ու այնտեղ մի քանի տուն կա, այդտեղ լրիվ քանդում եմ, բլոկներ եմ վերցրել եւ գալիս եմ։ Բայց ժողով, նայեք, ես կարտոլ եմ գտել այնտեղից, սունդուկի մեջ եւ բերել ցանել եմ եւ գազար եմ ցանել։ Հիմա ես անverջ ուտելիքներ կարող եմ ունենալ։ Մենք ունենք մի հատ կարտոլ, 13 հատ հաց, բայց մենք այսօր լրիվ ուրիշ գործ ենք անելու։ Բերա այստեղ տեսեք սերմեր եմ տնկել։ Ու ժողովուրդ, հիշում եք այն որ ասեցի ես ինչ անել, այն վերջին մարդուն ես հետո կսպանեմ։ Անկեղծ, ինքը եկել էր այ այստեղ, որ ես վիդեոն անջտեցի, այ այստեղ էր ինքը, սպանեցի, գնացի գյուղ, ու ինքը մահացավ, ու պրծան իրանք։ Ու ժողովուրդ, գյուղացի չկա իրանց տուն մոտ, այսինքն էդի լքված գյուղ է։ Մարդ չի ապրում այնտեղ։ Դրա համար ես գնացի այնտեղ սաղ քանդեցի, վերցրեցի։ Բայց ինչը վերաբերվում է իրանց ապրելուն, այնտեղ մարդ չկար։ Հիմա բերենք մի քիչ էլ էս սերմերից տնկենք ու գնանք գյուղ։ 3 հատ կա, всё։ Հիմա գնանք, էս էլ տնկենք։ Էսի ստե պետք է տնկեմ, թե չէ, մի րոպե։ Հա, ստե, վայ։ Ահա, սրա վրան էլ եմ, լավ։ Հիմա նայեք, ես ձկնարսական կարթ եմ սարքել, որպեսզի ձուկ բռնեմ։ Բայց նայեք, մի վայրկյան ես այս սրանք հավաքեմ։ Նայեք, ես ավելի շատ այսօր տարբեր գործեր եմ անելու։ Այսինքն, միտեղ մի ինչ-որ մի բան կանեմ, միտեղ մի բան։ Հիմա սրանք դնենք այստեղ, սա էլ ասենք, 6 հատ բան ունենք։ Բուրդ ունենք, անենք երկու հատ էլ կառաված սարքենք։ Եկեք էս դնենք ստեղ։ Էս է ձկան կարթը։ Լավ, հիմա եկեք գնանք մի հատ գյուղ։ Րոպե։ Այսենց։ Գնանք գյուղ։ Րոպե։ Ահա, գնացինք։ Ու ինչը ժողովուրդ ջան, ասում եք գյուղի ճանապարհ եմ սարքելու։ Ես այս ճանապարհները, որ ես մի քիչ սենց մաքրտեմ, ես կհիշեմ ճանապարհը, այսինքն ես այնքան եմ գնացել եկել գյուղ, որ արդեն ճանապարհը ես հիշում եմ, այնպես որ ճանապարհ սարքելու կարիք չկա։ Հեսա տեսեք այսի, էդի ես եմ արել, որ հիշեմ։ Այսինքն, մեկը ոնց էլ գնամ գյուղ ա տանում, այս սարի վրով էլ գնամ, էլի գյուղ ա տանելու, բայց ես արդեն ճանապարհը անգիր եմ արել։ Տեսեք, տեսեք ինչքան տոներ եմ քանդի արդեն, որ համ ինչ անեմ, բլոկներ ունենամ, հենց պետք կլինի վերցնեմ։ Բայց ժողովուրդ ջան, մենք լրիվ ուրիշ գործ ենք այսօր անել։ Մտքնենք, լավ չի լինում։ Հիմա մի հատ, մի հատ, մի հատ, մի հատ, մի հատ, մի հատ, մի հատ։ Հիմա գնանք։ Տեսեք, արդեն ինչ որ սենց մնում է, բայց ես սենց թողում եմ իրանց հենց այս տանով, սենց։ Քնենք, հելնենք, գնանք տուն։ Ու ես ասել էի ժողովուրդ ջան, որ կենդանիներ եմ խփելու, որ մենք լիքը ուտելիքներ ունենանք։ Այսօր էլ անելու ենք, հիմա պետք է մտքնենք, հելենք։ Այն 1000 բանը թող մնա, ես չեմ վերցնի։ Հիմա մտք գնա։ Դե քնի, խի չի ուզում քնի որ։ Հա, տեսեք։ Հիմա առաջին հերթին։ Արի, մի գնա, մի, մի վազի։ Մեկ, երկուս, վերջ։ Սրանց տեղ, հիմա այսպես։ Հիմա, տես ցորենները մեզ պետք չի։ Քանի որ այս գյուղը լքված է, մենք այս գյուղից էլ որ այս սարդը մեզ պետք չի, այս ծառերը մեզ պետք չեն։ Հիմա գնանք տուն։ Տունը լիքը կենդանիներ կան, ու ես այսօր, ժողովուրդ ջան, ինչ անեմ, խոզերին կբազմացնեմ, որ խոզերս բազմացնեմ, արդեն կեսին կսպանեմ, որովհետև համ շատ ա լինում, համ էլ ինչ անում, միս կունենամ ես։ Մնում ա տունը գտնեմ։ Գնացինք տուն, ու մեր կողմն էլ լիքը անվերջ ջուր կա։ Ես անվերջ ջրի պաշար եմ սարքել, որպես մենք անվերջ ջուր ունենանք։ Բայց գնանք այս խոզին սպանենք էլի։ Արի։ Մեկ, երկու, վերջ։ Այս սրանց տեղ, այս կովին սպանենք։ Էս իստեղ։ Չէ, սա չէ։ Մի քիչ միս վերցնեմ։ Ու մի քիչ տան հետ կապված գործ եմ անելու։ Այստեղ խոտ ա հելնում։ Մոտ ուտենք, չէ, եկեք էս ուտենք։ Եթե դու բաժանորդագրված չես ալիքին, ուրեմն անպայման սեղմի զանգակը, որ հետագայում վիդեոները բաց չթողես, ու անպայման բաժանորդագրվիր ալիքին։ Ու ժողովուրդ, ինձ 85% նայողները առանց բաժանորդագրություններ են նայելու, առանց բաժանորդագրվել են նայում։ Մի հատ էլ բաժանորդագրվելու կոճակը սարքեք մոխրագույն ու շարունակեք։ Օրա, ֆու։ Արե շանը ոնց կարամ վարժացնեմ։ Հələ մի րոպե, ես ոսկոր ունեմ։ Եթե դրա խփեմ, մեն երկուսն էլ կգան վրես։ Բայց ինձ պետք չի, որ երկուսն էլ գան վրես։ Արեք մի շուտ գնանք ու ոսկոր եմ ուզում ելնի։ Իրեք հատ ոսկոր։ Էսի բախտի հարց ա։ Ես իրեք հատ ոսկորով կարամ իրան սարքեմ ինձի։ Ինձի սարքեմ իրան։ Իմ շունը։ Եթե լավ, անպայման բաժանորդագրվեք ալիքին։ Բայց եթե չլինի, էլի բաժանորդագրվեք ալիքին։ Էսի բախտի հարց ա, նայեք։ Այ, էսի բախտի հարց ա, ժողովուրդ։ Давай։ Կուտ, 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 կուտյու, կուտյու, կուտյո, կուտյո, կուտո, կուտո, կուտո։ Ուրեմն, մեկ, երկու, երեք։ Չեղավ, ժողովուրդ։ Ոչ։ Ջան։ Օրա! Ջան։ 7 հատ արդեն միս ունեմ։ Ես այս շանը ոնց վեր կալեմ իմ հետ, հələ մի րոպե էլի։ Ես արա, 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 давай, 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 գազ տուր։ Էն պարանը վեր կալ, դավ ջան։ Բեր այստեղ քո տարածքի մեջ մի տեղ կապի, որ հետագայում իրան վարժեցնես։ Ու բան ժե ժողովուրդ։ Էս գիշեր մի վայրկյան ժողովուրդ։ Ահա, ժող ջան։ Հիմա նայեք։ Շանը էս վերջ, ասում շանը վեր կալեմ։ Պարանը վեր կալեմ։ Գնամ վարժացնեմ ու ճիշտ բերեմ պահեմ, հետո գիշերը հենց կլինի, ես մի անգամից իրան կվերցնեմ։ Րոպե, բայց հասկանա որն էր իմը։ Դու էիր։ Դու էիր իմը։ Դու էիր իմը, քար հարց եմ տալի։ Ասա հա։ Արա ասա հա։ Ապրես։ Դե քերա։ Մի րոպե, սիրի, ոնց կապեմ։ Լավ չի լինում։ Դե մենա ահա որ ձևի ինձ պետքա որ մի անգամից գիշեր հայտնվի։ Ես էլ մեզ թողը մնա։ Ժողովուրդ ջան, լկայնի։ Այ, էսի հալավ չի լինում։ Դե որ տենց ա ժողովուրդ ջան, ես երկուսին է կվարժացնեմ։ Օրը երկաթ, ջան։ Հալավ էսի պետք չի ինձի։ Ջրի տակ ենք։ Արագի մեջ էսի քանդենք, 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 քանդենք և քանդեցինք։ Всё, հիմա էսի բայք, էսի սենց փակում ենք ու արագի մեջ մեզ պետքա որ գիշեր լինի, այ ոչ թե ցերեկ, բայց արագի մեջ անցկացնելու համար մեր ժամանակը մենք արագի մեջ կսպանենք էս կովերին, կայնում ես տեղը, չես շարժվում։ Եթե շարժվում ես, դու կով ես։ Արա մարդ ինչքան կով պետք է լինի, որ փախնի։ Բայց ժողովուրդ, եկեք էս մեկին պահենք։ Ոչ բազմացնենք, ոչ էլ։ Կայնի տեղը դելը։ Կայնի տեղը քեզ ասում եմ։ Ահա, всё, վերցնում եմ, արի։ Այ դու գալիս ես իմ հետ։ Всё, հիմա նրան բերենք, էս սրան որպես կաթ տալու համար։ Հիմա դու այսպես փակում ենք ու դու գալիս ես, գալիս ես։ Խելոք, գալիս ես, գարի։ Դու գալիս ես իմ հետ, արի, ապրես։ Հիմա ավայ այս ջրի չընկնես, եթե ընկել ես, փիղ ես, ապրես, լավ, դու կով ես։ Հիմա արի մտի, արի մտի, ապրես, խելոք, դու մնացիր ստեղ։ Քեզ մենք սենց կապած ենք թողելու։ Հասկացա՞ր։ Քեզ սենց կապած ենք թողելու։ Մնում ես խելոքը տե։ Ես հեսա կբերեմ, քեզի զաբորներով կփակեմ։ Մինչև գիշերը ընկնի, ժող ջան։ Մենք մի քիչ զաբորով իրան փակեմ, որ չկարողանանք փախնի։ Ավելի չկարողանա շարժվի այդքան շատ։ Մի րոպե, զաբորները մեր, մի րոպե, մի րոպե։ Այ, այսը։ Հիմա արագի մեջ գնանք։ Վայ։ Վայ, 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 վայ։ Ահա։ Հələ գնա, կայնի տեղդ։ Հələ հետ գնա։ Ահա։ Всё։ Դու այսքան տեղից չես շարժվի։ Դու այդքան տեղն ես մնալու։ Չնայած չէ։ Եկեք գիտեք ինչ անենք, ժողովուրդ։ Միանշան մեծացնենք իր տարածքը, որ հետագայում այստից։ Ահա։ Այսքան տեղով ինքը կարողանա քայլի։ Տղա, արի ես կողմն էլ քայլի։ Ջան։ Հիմա եկեք լավ էս քանդենք։ Ահա։ Էլի էստեղ դրի։ Ահա, հիմա էսա այսենց։ Ես կոս կողմով կգամ, իրան բան կտամ։ Հիմա եկեք մի հատ էլ այս կողմը պիտի բերեմ, պահեմ ես։ Մի րոպե, հող չկա։ Ոչ չկա, չունեմ մոտս։ Հիմա նայեք։ Ես իրան մի քիչ սերմ տամ։ Մի քիչ որն ա լավ սերմ տամ։ Ահա, հիմա վերցնենք մեր սերմերը, այստեղից սա ցանենք։ Ահա։ Ահա։ Արա խելոք, խելոք։ Կայնի։ Всё։ Всё։ Քեզ ամեն օր հաց եմ տալու։ Ահա։ Դու ջրի պակաս չես ունենա, որովհետև ջուր չեմ տալու։ Այստեղ եմ փագելու ես։ Բայց եկեք էլ փորձենք սրանով։ Ուղղակի մի հատ ինչ-որ բան եմ ուզում փորձեմ։ Վայ, արա, սիխի դրի։ Ահա, էսի սենց թող լինի։ Չգիտեմ խի է, բայց մի բան զգում եմ, ասեցի սենց դրեմ պետք էր, բայց դե համարյա գիշեր ա, դա շատ լավ ա։ Ու ես հելելու եմ այսօր, ճիշտ այս գիշեր, սպանեմ զոմբի։ Սպանեմ զոմբի, վերցնեմ նետերս, էս իստեղ, մի րոպե, մենք բմբուլ ունենք, էս սրանից ունենք։ Մեզ ինչ էր պետք, մեկ էլ պալկա։ Հիմա նայեք։ Մի րոպե, հիմա։ Ուրեմն, պալկան։ Մի րոպե, պալկա, պալկա։ Ըհը։ Հիմա նայեք։ Պալկան դնում ենք։ Էսի այստեղ, էս էլ այստեղ։ Չէ, մի րոպե։ Այսենց։ Մի րոպե, ոնց են սարքում։ Ա, սենց։ Քանի հատ ունենք մենք։ Արդեն 8 հատ։ Լավ, մեզի գիշեր է, բայց հիմա արագի մեջ գնում ենք, որ մենք շունը վարժացնենք։ Շատ արագի մեջ։ Մեզի մի հատ կամ երկու հատ սկիլետ ա պետք։ Սկիլետ, էնի զոմբի ա, էնի ոչխար ա, էնի զոմբիներ են։ Արա մի հատ սկիլետն ինչ ա չկա, կրիպեր ա։ Էս զոմբի մեզի պետք չի։ Րոպե, սկիլետ, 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 սկիլետ ա մեզ պետք, սկիլետ։ Սկիլետ։ Մի րոպե գնանք ինկումեր նայենք։ Ու սկիլետ եմ տենում։ Ու լիքը զոմբիներ։ Մեկ, երկու։ Հենց կպան իրար։ Կպան իրար։ Հիմի նայում ենք ով է կրում։ Արա սկիլետի մատով կպել է, կտրելու եմ։ Давай, давай, давай։ Всё։ Давай։ Մեկ երկուսով են կռիվ։ GG։ Քանի հատ ոսկոր։ Մի հատիկ ոսկոր։ Մեզ էլի ա պետք։ Մի րոպե։ Ոսկոր տեղ չունեմ։ Всё։ Մի 5 հատ ոսկոր ա պետք։ Միսը վերցնեմ։ Էնի սարդա։ Հիմա արագի մեջ սկիլետ ա մեզ պետք։ Սկիլետ, սկիլետը հիմա մեզ պետք է, եկեք էս սարդերի մոտ չհասնեմ։ Մեզ նաև տեղ տվեց դրանցից։ Բայց մեզ սկիլետ ա հենց հիմա պետք։ Էնի կրիպեր ա, էնի զոմբի ա, ամեն սաղ մոբերը կան, բացի սկիլետից։ Ու ժողովուրդ, մենք սարքելու, այ, արա սկիլետ ջան։ Ախ։ Կապեք իրար, էլի։ Հենց կապան իրար։ Կապար իրար, արա։ Այդ իրար մոտ է կորել։ Ասես սպանեմ։ Դե կպանեմ ես։ Հիմա արագի մեջ գնում ենք։ Քանի հատ ունեմ։ Երկու հատ։ Հա, բայց էս եկե հերիքի։ Մենք վարժացնենք։ Ես 3 հատ տվել էի։ Երկու հատ էլ ունեմ։ 5 հատ, այսինքն արդեն տալիս եմ իրանց։ Ուր ա ասում սկիլետ շուն։ Է։ Ուր է։ Արա երկու հատ սկիլետ։ Կպեք իրար, էլի։ Այնակ հաց ուտեմ նոր։ Давай։ Մի հատ չէր կարան կպնենք։ Давай։ Давай։ Այտենց, այտենց, ահա։ Դե, կնա։ Արա, ինչքան պատրոն ունեք, դուք չի վերցնում ձեր պատրոնները։ Արա, ինչ ուխ դա։ Ահա։ Ահա, давай։ Ահա։ Давай, շատ լավ է։ Քանի հատ ելավ։ Ինչքան է ունի ծախսը։ 3 հատ։ Շատ լավ է։ Բայց մեզ հիմա Հիմա մի կովից չկպնեմ։ Կովից ես կպնում։ Ախ։ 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 Մեզ հիմա ինձ ավելի շատ, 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 շատ շտապ։ Որ այս լակոտն էս ոնց է ինձ նայում, հետևում։ Այդպես հաց կեր։ Երեք, երկու, մեկ։ Բաժանորդագրվեք, դրեք լայքերը։ Ուրիշ լավ, ուֆ, արա լավ հասանք։ Մեծ հիմա շները չկան։ Շուն չկա։ Քնեմ հելեմ։ Ես նոր ձեզի կասեմ, որը որից հետո յա։ Արագ միշ քնեմ, քնի արագացրա, շուտ արա։ Ի, քնի։ Մենակ չասես չի լինում։ Հա, բայց օրենքով պիտի լինի։ Ահա, всё։ Ես քու բերանը ջարդեմ։ Մի խոսքով արի ասեմ։ Ահա, կպավ։ Մի հատ էլ։ Արա, կովից չկպնես, կովից չկպնես։ Խոզ ես, արա։ Կովը, давай։ Խելոք։ Մի բերնի։ Հո նեղացնող չելավ քեզ։ Բայց շուն չկա։ Զզվեցրին, արա։ Լավ, ժողովուրդ։ Չկա, չկա։ Ետ շուն չկա։ Լավ։ Եկեք։ Գիտեք ինչ անեմ, մի հատ էլ կով բերեմ, պահեմ ու վիդեոն ավարտեմ։ Ահա։ Կակրաս, մի հատ թելը վերցնեմ։ Աբա երկու հատ կով է, կնեղանան։ Լավ արեք։ Քուչ, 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 քուչո, քուչո, արի, քուչո, գնացինք։ Հեսա քեզի ընկերեր կբերեմ, արի, գնացինք։ Իրան շեմ բազմացնի, պեչի։ Արի, արի գնացինք։ Արի գնացինք։ Հիմա արի։ Արի։ Դու սենց ես գալի, արի։ Հա դու ըտնես կուլտուրական կով ես։ Արի։ Արի։ Դե հորս արի փախավ։ Էսի դի, այսենց։ Թել ուր ա։ Ի, թել ուր ա։ Ժողովուրդ, թել ուր ա։ Ալենկում։ Ահա, հեսա։ Նորից կապում ենք ու գնում ենք։ Արի։ Էլի կա արձակվավ։ Արա, դու ես ինչ կուլտուրական կով ես։ Լկայնի, արա, ուր է տենց։ Հենց մտավ։ Արա, ես չոթք էլ մտավ։ Հիմա արի, բերում ենք, քեզ այսպես կապում ենք։ Վերջ, հիմա։ Էսի սենց։ Սա բերենք, այն երկու հատով էլ դրեմ։ Ահա, ժող։ Հիմա նայեք։ Հեսա նայեք ինչ եմ անում, մի րոպե։ Էս դուռը արագ մեջ դնեմ։ Հենց մի վայրկյան ժող։ Ժող, հիմա նայեք։ Եկեք գիտեք ինչ անենք, սրանցով փակենք իրանց։ Իրանց չէ, էլի, էդ մի հոգու։ Այ, այսենց։ Նայեք։ Ասակ։ Ինչ եմ անում էլի։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, ես ինչ խառնվել եմ իրար։ Հիմա, էսի սենց։ Ահա։ Էսի սենց եմ խառնվել, էսի սենց։ Հիմա նայեք։ Էսի, այսենց։ Մի րոպե, չէ, հիմա էսի քանդեմ։ Ահա, հիմա նայեք։ Էսի այսենց, էսի էլի քանդեմ։ Ահա, հիմա։ Էսի այսենց։ Բացեմ։ Էս էլ այսենց։ Ահա։ Երկուսի մոտ է կեթամ։ Շատ լավ է, GG։ Հենց կարևորը կովերը բերեցին, պահեցին։ Սրանք չգիտես խի սենց խտնավան են հետ։ Հա, լավ։ Ժող։ Էս է սենց։ Լավ, Ժող ջան, այսօրվա համար այսքանը, կարող է վիդեոն ձեզ դուր չեկավ, բայց կարևորը նկարել եմ։ Ուրեմն, այս վիդեոյի տակ հավաքում ենք 10 լայք, իսկ հիմա բոլորիդ հաջողություն։